Ադրբեջանի զինուժը Արցախում խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, հրազենային վիրավորում է ստացել պաշտպանության բանակի զինծառայող։ Հայաստանի վարչապետը եւ Իրանի նախագահը քննարկել են երկու երկրների միջև բեռնափոխադրումների անխափան կազմակերպմանը վերաբերող հարցեր։ Հայաստանը շահագրգռված է ՀԱՊ և Շանհայի համագործակցության կազմակերպության տարածաշրջաններում մահաբեկչության սպառնալիքի արդյունավետ զսպմամբ, ասել է Հայաստանի վարչապետը։ Արարատ Միրզոյանը Հնդկաստանի արտգործնախարարին է ներկայացրել Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներթափանցելու հետևանքով ստեղծված իրավիճակը։ Մեկնարկել են Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի համալիր մարզումները։ Ֆրանսիայի պատվիրակության անդամներն այցելել են ծիծեռնակաբերդի հուշահամալիր և Եռաբլուր։ Մհեր Գրիգորյանն ընդունել է Արցախից տեղահանվածներին։ Թուրքիայում հետապնդում են ցեղասպանությունը ճանաչող փաստաբանին։ Օրվա կորոնաթվերը հաստատվել է կորոնավիրուսի 759 նոր դեպք, առողջացել է 614, մահացել 26 մարդ։